մարդ, որը ամենալավը Հայկոյին գիտեր ներսից, դու ես եղել, կարծում եմ, ինչև Անահիտ։ Բայց դու հասկանում ես, չէ՞, որ պահանջված չես հիմա։ Բայց Շուշան Պետրոսյանի հետ կարծես քաղաքական թեմայով ընդհարում ունեցաք, չէիք շփվում։ Արսանիկներ են լինում, այսօր ինչով են չափում, հա՞։ Ինչու չեք շփվում հայկական շոու բիզնեսի վառ ներկայացուցիչներով, որ էիք մի ժամանակ։ Համերգներ են լինում, դու չկաս։ Մենք միևնույնն է ընկերներ ենք, որտեղ մեր հոգեվիճակը իրար հանդեպ չի փոխվել։ Միջոցառումներ են լինում, դու չկաս, ուր ես։ Շփումներս այդքան էլ ինտենսիվ ու շատ չեն հիմա հայկական շոու բիզնեսի ներկայացուցիչների հետ։ Վերջապես ես բացեցի իմ ռեստորանը։ Իմ ռեստորանը հենց իմ տան մեջ։ Այստեղ ես լինելու եմ խոհարար, մատուցող, սոմելե և հյուրընկալ։ Բայց այստեղ նաև ես եմ որոշելու, թե ով կարող է ինձ հյուր գալ։ Բարի գալուստ, սիրով, Հերմինե Ստեփանյան։ Բարի գալուստ իմ ռեստորան, որը գտնվում է հենց իմ տան մեջ։ Շնորհակալություն, որ հետևում եք ինձ, ես օրեցօր տեսնում եմ, թե ինչպես են թվերը ավելանում իմ YouTube-ում, Instagram-ում, TikTok-ում եւ Facebook-ում։ Իդեպ ես ձեր բոլոր մեկնաբանությունները կարդում եմ, դրանցից շատ ուրախանում եմ, դե երբեմն էլ վհատվում եմ, սա գաղտնիք չէ, բայց այնուամենայնիվ գրեք մեկնաբանություններ, սեղմեք զանգի կոճակը եւ միացեք իմ YouTube-ի պաշտոնական ալիքին։ Իսկ բոլոր բաղադրատոմսերը, որ այսօր կտեսնեք, կարող եք գտնել իմ Instagram-ում, Facebook-ում եւ TikTok-ում։ Այսօր իմ տուն ռեստորանում հյուրընկալելու եմ մի մարդու, ում վստահ եմ, հատկապես իմ սերնդակիցները շատ-շատ են սիրում։ Ավելի նրա երկերի ներքո սիրահարվել, բաժանվել, տխրել, ուրախացել են, ամուսնության առաջարկություն են գցե արել։ Կպատմի այդ մասին հենց ինքը։ Հասմիկ Կարապետյան, գնամ դիմավորեմ իմ հյուրին։ Իվի։ Չէ, չէ քանգարում։ Նկարում։ Մենք ամեն ինչ ով ենք հիմքից ենք նկարում, ոնց։ Բայց այդ լսվում է, ասացուկը։ Չգիտեմ, կուզեն գլս, չեն գուզի, չեն գլսի։ Բարև ձեզ, մա։ Մա։ Հազար տարի չեմ տեսել ես քեզ։ Արի, արի համով բաներ ուտենք։ Կոկտեյլ եմ սարքելու գինով։ Ինձ սովորեցրել է Արարատը, հենց ոսկենի գինու գործարանի հիմնադիրը, ուրեմն գրեյպֆրուտի տոնիկ ենք ավելացնում սառույցի վրա։ Սիրո ռոզե ենք խմելու։ Ես գիտեմ, որ դու կարմիր գինի այնքան էլ շատ չես սիրում խմել։ Արդեն այո։ Արդեն այո։ Ինչի՞, արդեն այո։ Որովհետև, չգիտեմ, միգուցե այդ տարիքային տարբերությունը։ Որ արա։ Դու քանի տարեկան էի։ 26։ Հա, էի։ Ես հիմա 26-ից լրացա։ Այո, ես այդպես եմ ինձ զգում, հիմա չգիտեմ, շատերը կծիծաղեն, որտեղ ինձ վաղուց ճանաչում են եւ շատ լավ գիտեն ինձ։ Իսկ մենք ես բոլորը հիշում են մանկուց։ Գիտես, որ նա հետաքրքիր, որ դու իսկապես չես փոխվում։ Ինչ ես անում։ Չգիտեմ, չգիտեմ ինչ եմ անում, կյանքն եմ շատ սիրում, երևի դրանից է։ Վերջերս ինձ այդ հարցը շատ են տալիս, իմիջայլուց այնքան ինձ լավ եմ սիրում, որտեղ ես իմ աչքերում շատ եմ փոխվել, ես իմ աչքերում շատ երհոգնած եմ հիմա, որովհետև բալիկները, գիտեք ինչ են բալիկները, ովքեր են բալիկները, նրանք քո են։ Որքան լավն են, երբ քնած են։ Այո, այո, դու ինձ հասկացա, Մինե ջան։ Ինձ թվում է այդ ամեն ինչը անդրադարձել է թե իմ արտաքինի վրա, թե իմ մարմնի, թե իմ առհասարակ շփման մեջ իմ տեսակի վրա, բայց չկապեց բան։ Քես հավատում եմ, գիտես, այ միգուցե շատ-շատերին չհավատայ, բայց քես հավատում եմ։ Գիտես, որ դա ամեն ինչը քո գլխի մեջ է։ Գիտեմ, ամեն ինչ ուղեղից է գալիս, ես մի նոր բան եմ սովորել աֆիրմացիաների մասին, բոլորս գիտենք, հա, այդ որ մենք ամեն առավոտ կարող ենք մեզ ինչ-որ տրամադրել, ինչ-որ մի բանի եւ այդպես էլ ստացվի։ Ես վերջերս միշտ ինձ առավոտյան նոր արթնանում ասում, ես երիտասարդ եմ, ես դեռ 26 տարեկան եմ, եւ ասում են, որ հոգու տարիքը ոչինչ չի կարող փոխել այս կյանքում։ Արի մենք մի հատ բարի գալուստ իրար ասենք այս կոկտեյլով։ Խոսեցի արդեն։ Չէ, որտեղ ինձ հետաքրքիր է։ Նա փորձեմ էլի։ Համեղ, շատ լավն է։ Իմ սիրած որ քաղցր չի։ Խմիչքը պետք է քաղցր չլինի, թթվաշ։ Թթվաշ։ Հասնիկ, ինձ վախենում ես մեծանալուց, ծերանալուց։ Այո։ Ես ավելի շատ վախենում եմ ոչ թե մահից, այլ ես վախենում եմ ծերանալուց, այնքան ծերանալուց, որ արդեն ես չշողամ, որ արդեն ինչ որ առումով անպետք լինեմ, ինչ որ փոքրիկ հարցերում, եւ ես սիրում եմ միշտ գեղեցիկ լինել։ Բայց կարելի է լինել տատիկ,
կնջիրներով, բայց Սոֆի Լորենը մեզ համար շատ գեղեցիկ օրինակ է, որ կարելի է նույնիսկ այդ տարիքում լինել շատ շքեղ, գրավիչ եւ չկորցնել այդ շարմը, որը միշտ ունեցել ես քո կյանքում, բայց ես կարծում եմ, որ կանանց 90%-ին եթե ես հարցը տայր, միանշանակ իրենք կասեն, որ ծերությունից են վախենում, չնայած հիմա արդեն մենք այն դարում ենք ապրում, որ պայքարել ես ավելի հեշտացել ծերության դեմ։ Այս դեպքում կարևորը քո հոգու ներքին վիճակն է, զգացողությունն է, թե դու ինչպես ես քեզ զգում։ Օրինակ, ես ունեմ մտավախություն, այդպիսի մտավախություն, ես շատ եմ սիրում կյանքը և այսպես անհագուրտ եմ սիրում կյանքը, միգուցե դրա համար եմ վախենում, որ ինձ համար էլ ավելի ցավալի կլինի մեծանալը։ Սովորաբար ընդունված չի խոսել անկողնային հարաբերություններից եւ վերաբերմունքից։ Ես չէի կասկածում, որ մենք այս մասին կխոսենք։ Նայ, ինձ ուրիշ բան է հետաքրքիր, այդ վախը, որ կլինես մեծ տարիքով կին, առհասարակ միայն քո պրիզմայով չնայենք, հա, այդ հարցը, օրինակ, ինձ այս տարիքում հետաքրքրեց, լավ, որ դառնում են 80 տարեկան, 70 տարեկան, մենք հասկանում ենք, որ այդ անկողնային հարաբերությունները վերանում է, չէ՞, մարդու կյանքից։ Այդպես փոխակերպվում է ինչ որ բանից, այ դրա վախը ունես։ Չէ, երևի չեմ մտածել այդ մասին։ Չեմ հավատում։ Հավատա։ Այ այդ մասին չեմ մտածել։ Էս ինչ զբաղված ես դու։ Երևի իմ մտքերը այնքան զբաղված են ինձ համար իմ աչքերում շատ ավելի կարևոր երևույթներով։ Միգուցե դրա համար դեռ դրան չեմ հասել կամ չի եղել ինչ-որ մի բան, որն ինձ կդրթեր մտածելու արդեն այդ մասին, բայ։ Բաղուցինի, քանքը ինչ կլինի։ Ինձ ամեն ինչ կարքին է, դրա համար էլ ես չեմ մտածում դրա մասին։ Ես մեզ լավ օրվա սկիզբ եմ մաղթում։ Նմանապես։ Ես բոլոր մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, մենք ձեզ շատ ենք սիրում, մեզ հետ մնացեք։ Այո, մեզ հետ մնացեք, որտեղ մենք այսօր հրաշալի ճաշկերույթ ենք ունենալու, զրույց ենք ունենալու իմ շատ սիրելի Հասմիկ Հարապետյանի հետ։ Գնացինք ճաշելու։Այսօր որոշել եմ հայկական եւ իտալական խոհանոցները միացնել իրար։ Էլ ինչ բրուսկետա առանց լավ հացի։ Պարմա սուպերմարկետից գնել եմ սերմերով հրաշալի հաց։ Դե այն արդեն իմ սերն է դարձել, դուք գիտեք։ Ես ունեի բիո օրտոյից կիտրոնով եւ ձիթապտղով յուղ, վերջացավ, քիչ է մնացել, այսինքն։ Վերցրել եմ հիմա էլ ռեհանով եւ ձիթապտղով, հրաշալի բույրունի բրուսկետաների հետ էլ շատ լավ համադրվում է։ Եվ ահա հայկական նոտան, որի մասին խոսում էի, իտալական բրուսկետաների վրա ոչխարի պանիր։ Եվ իհարկե զարդարում ենք բազիլիկի թարմ տերևներով։ Այո, շքեղություններ, այո, իհարկե։ Այստեղ իմ վարձից էլ հետ քաշեմ։ Դիտեք, բնական է։ Հա բա։ Բնական վարդը իմ սիրած գույնն է վարդի։ Դու գիտեիր, որ ես դեղին վարդեր եմ սիրում։ Չէ, ես եմ սիրում ուղղակի դեղին վարդեր։ Երկու խեցգետիններ, մեկ տաղավարում։ Ինչ տաղավար։ Ֆիլմինե դիալոգի տանը, ասես կասեի։ Իմիջարը շատ դրական աուրա ունի։ Հա, շնորհակալություն։ Հայ ջան, իսկապես ես չեմ ուզում եկ այստեղից գնամ։ Ես որ ասում եի, այսօր ամբողջ գործերդ պետք է հետաձգես եւ մնաս ինձ հետ ամբողջ օրը։ Եթե հնարավոր լինի, ես դա կանեմ։ Ես առաջարկում եմ մեր իտալական բրուսկետան վայելենք ռոզեյով։ Սիրո ռոզե է կոչվում, Միչայլոց, քեզ դա դուր կգա։ Սիրո մասին խոսելով, մեր նման կանայք, ովքեր հատկապես խեցգետնի նշանակերպի տակ են ծնվել, շատ էմոցիոնալ են։ Եվ ես հաղորդման ամենասկզբում էլ ասացի, որ հայկական շոու բիզնեսի ամենաէմոցիոնալ կերպարներից մեկն է Հասմիկը։ Բայց այդ էմոցիոնալությունը լավ է, թե վատ է։ Էմոցիոնալությունը լավ է քեզ շրջապատող մարդկանց համար, ես դա միանշանակ նկատել եմ, որովհետև հիմնականում էմոցիոնալ մարդկանց սիրում են, դու ձգում ես այդ մարդկանց լինելով էմոցիոնալ, որովհետև էմոցիան ինչ է, ինքը էներգիա է, չէ՞, էմոցիան դա էներգիա է, հոգու լեզուն ըստիս դա էմոցիան է, եթե մենք խոսում ենք,
մարմնի ֆիզիկական խոսքը դա լեզուն է, հոգու խոսքը դա էմոցիան է։ Դու կարող ես պարզապես հայացք գցել, դու կարող ես ժեստ անել կամ ինչ որ հոգոց անել, դա արդեն ինչ որ մի բան ասում ես դրանով, բայց էմոցիոնալ, գեր էմոցիոնալ մարդիկ իրենք իրենց միշտ վնասում են։ Ես այդպես եմ կարծում, որովհետև հավասարակշռված չի էմոցիոնալ դաշտը, եւ երբեմն դու կարող ես շատ բուրըն ինչ-որ ռեակցիա տաս մի բանի, որին որ պետք չէր, կամ դու կարող ես անտարբեր լինել եւ փակվել քո մեջ եւ ընկճախտի մեջ նույնիսկ ընկնել մի բանի համար, որը որ չարժ է դրան։ Ունեցել ես ընկճախտ անգամներ, բայց որպես դիագնոզ, ասենք որպես այդքան ծաներ մի անգամ, շատ ծաներ մի անգամ եմ ունեցել, ընդհանուր միջև հոգեբանի եմ դիմել, ինձ պետք էր օգնություն այդ ժամանակ։ Ինչ էր տեղի ունեցել առաջին փորձս անձնական կյանքում, առաջին կորուստը, ինչն էլ որ լինում է, առաջին մեծ սերը, որը իհարկե որպես կանոն այս կյանքում մարդիկ, ովքեր առաջին անգամ ամենամաքուր, ամենաջինջ սիրով իրար սիրում են, ամենաանշահալ խնդիր, որպես կանոն իրար հետ չեն լինում, չեն մնում։ Իսկ դու մտածում էիր, որ երբ որ արդեն բնականաբար փոխվեցին հարաբերությունները, կյանքը շարունակվեց, քո առաջին սերը ամուսնացավ երկրորդ անգամ, մտածում էիր, որ մեկա չի ստացվելու, իմանալով տեսակը, բնավորությունը, որ երկրորդ անգամն է նրա հարաբերությունը։ Երբեք չեմ մտածել, միշտ իսրտե երջանկություն եմ ցանկացել։ Վստահ եմ, որ երջանկություն ես ցանկացել։ Ուղղակի նկատի ունեմ մի մարդ, որը ամենալավը Հայկոյին գիտեր ներսից, դու ես եղել, կարծում եմ, ինչև Անահիտը։ Ամենաիսկական Հայկոյին ես եմ իմացել։ Ասում միայն դու ես իմացել։ Ես կարծում եմ, այո, որովհետև դեռ այն ժամանակ, երբ որ մենք սկսեցինք ընկերություն անել եւ այդ զգացմունքի մեջ են երկուսս էլ, ոչ մի նախապայմանություն չկար, նա ճանաչված չէր, նա երկիչ Հայկոն չէր, եւ ինքը շատ ավելի լավ իմաստով մեր հոգի էր իմ առջև, եւ ես ոնց որ ես իրեն ճանաչել եմ, ես կարծում եմ ոչ ոք չի ճանաչել։ Եվ ոնց էր հայկական ակցենտով իտալական բրուսկետան։ Շատ համեղ, ես նախ ներողություն եմ խնդրում Հերմինե ջան, քո գեղեցկությունը տապալեց։ Լավ ես արել, դու քո բրուսկետան ուզում ես տապալի, չես ուզում իտապալի։ Միշտ չեմ կարողացել շրթներկով ուտել կամ համտեսել համբուրգերներ, որ դժվար է պիսի ուտեսնել, որոնք որ պետք է ասես գծես եւ այլն։ Հասմի Կարապետյանի բրուսկետայի հետ։ Բայց նայեք իմը ոնց համնացել, թե ինքը շրթներկը չուզեց փչացնի, իսկ ես համաձայն էի շրթներկս փչացնեմ, միայն թե բրուսկետան չփչացնեմ։ Բրուսկետան այսօր կա, վաղը չկա, բույրան։ Հասմի, երեխաներդ 6 տարեկան եւ 3.5 տարեկան։ Այո։ Դե հասկանալի է, որ 18-ում չես ունեցել այդ երեխաներին, բավականին արդեն հասուն կին ես եղել, որ երեխա ես ունեցել։ 39-ում ունեցել եմ առաջնեկից։ Աթևիս ուշ մայրանալու դրական եւ բացասական կողմերը որոնք են։ Ինչու եմ հարցնում, որովհետեւ շատ կանայք, երբ արդեն այդ տարիքում են լինում, վախենում են այդպիսի ռիսկային քայլի գնալու։ Շատ պատասխանատու։ Որովհետեւ այո, պատասխանատվություն է, վախեր են, նոր աշխարհ է։ Հիմա եթե խոսենք ռեալ արդեն։ Մի կնոջ տեսանկյունից, ով չի վախեցել եւ 39 տարեկանում ունեցել է իր առաջին երեխային։ 37 նույնիսկ։ Չէ, 39-ը։ 37-ում ամուսնացանք, 39-ում Տաթևս ծնվեց։ Ես այդ ժամանակ չէի դիտակցում, ինչ է կատարվում։ Շատ էսպիսի մեծ ցանկություն կար մայրանալու, ինչը պայմանավորված էր շատ ու շատ արտաքին ազդակներից, օրինակ, հա, շատ ու շատ իմ ընկերուհիները ամուսնացել էին, արդեն մայրիկներ էին, ես ոչ։ Դա ինձ մոտ առաջացրեց թերաժեկության բարդույթ, որովհետև ես ինքս ինձ հարց էի տալիս եւ առհասարակ Աստծուն եւ դիեզերքի ինչով եմ ես պակաս, որ առ այսօր ես 37 տարեկան եմ կամ 36, դեռ չեմ մայրացել։ Ես հիմա եմ հասկանում, որ դա շատ սխալ էր այդպես մտածել, որովհետև ամեն կին ունի իր ժամանակը։ Ամեն երևույթ քո կյանքում ունի իր ժամանակը։ Բայց այն ժամանակ դեռ այսքան ես ինքս ինձ վրա չէի աշխատել, ուղեղի տեսանկյունից եմ ասում, ամեն ինչ էմոցիաների վրա էր հիմնականում, այդ բարդույթը շատ նպաստեց, որ այդ ցանկությունը, ես եկեղեցի չէի թողել մեր Հայաստանի Հանրապետության տարածքում, ոչ միայն Երևանում, որտեղ այսպես ծնկաչոք, չչոքեի եւ Աստծուց երեխա չխնդրեի։
Իսկ գուշակների մոտ գնում էիր։ Գուշակների մոտ չէի գնում, որովհետև ես երիտասարդ տարիքում գնացել եմ եւ նախ գուշակները չեն կարողանում ոչինչ իմ մասին ասել եւ մի տեսակ ինձանից վախենում են։ Ես կարծում եմ այդ լուսավոր էներգիայից էին վախենում, որտեղ ըստ իս գուշակները պատկանում են սև էներգետիկայի դաշտին, նրանք աստծո դեմ են։ Ոչինչ չեն կարողանում ասել, միայն մեկ անգամ է եղել, որ քույրս տարիներ առաջ, շատ տա, 25 տարի առաջ, միգուցե 23, իմ առաջին կյանքի դժբախտությունից հետո, երբ քույրս իմ նկարը դրած գնացել էր ինչ-որ մի կնոջ մոտ, որը որ քիչ թե շատ հաճելի էր թվացել մեզ իր պատմությամբ եւ ամեն ինչով, նա ասել էր, աղջկա, նկարը հանի գրպանից։ Դա միակ դեպքն է եղել իմ կյանքում, որ ես մի տեսակ փշաքաղվել եմ, որտեղ ոչ ոք չգիտեր, որ քրոջս մոտ կա նկար, այո, կա նկար եւ իմ նկար է։ Եւ իմ նկարով շատ-շատ բաներ էր ասել եւ իրոք ճշմարիտ, բայց ես միևնույնն է չգայթակղվեցի այդ ամենով, ես վստահ եմ, որ ճիշտ եմ արել, որտեւ եթե գայթակղվեի, անընդհատ կգնա ես, դա լավ չի։ Եվ պետք չէ, որ մենք իմանանք մեզ հետ ինչ է լինելու։ Ուրեմն մեծ տարիքում հարցիդ պատասխանը տամ, Հերմինե ջան, մեծ տարիքում երեխա ունենալը ունի իր շատ մեծ դրական կողմը, որ դու արդեն կայացած եւ գիտակից կին ես, այսինքն շատ ավելի մեծ պատասխանատվություն կարող ես կրել քեզ վրա եւ հոգ տանես երեխաների մասին, ավելի լավ ես պատկերացնում կյանքի ընթացքը եւ կարողանում ես ավելի ճիշտ ուղղորդել երեխաներին։ Բայց ամենադժվար կողմն այն է, որ կա էներգիայի պակաս։ Շուտ ես հոգնում, քան կհոգնեիր, ասենք 20-ից 30-ում, եթե ծննդաբերեիր, դա միանշանակ կա, ով էլ որ ասի դա չկա, սուտ է, կա։ Բայց քանի որ ես տեսակով ակտիվ մարդ եմ եւ Աստված ինձ շնորել է այդ էներգիայով, մի քիչ ավել է տվել։ Ես վստահ եմ դրան։ Որտեղ ես վերցրում այդ էներգիան։ Արվեստից առաջինը։ Ինձ ոչ մի երևույթ այս կյանքում չի սնում այնպես, ինչպես իմ սիրված աշխատանքն է ստեղծագործելը։ Այ դրա մասին մենք կխոսենք հաջորդ հետեւյալ։ Լավ։ Երկրորդ ուտեստի համար սառը գինի եմ ընտրում։ Սա երրորդ ուտեստիս համար կընտրեմ սպիտակ ոսկե հատը։ Ինչ լավ է, որ իմ սառնարանը ճիշտ ջերմաստիճանով է պահում իմ գինին։ Խոհանոցից լավ բան աշխարհի տակ չկա։ Հասմիկի համար պատրաստելու եմ մի ուտեստ, որը վստահ եմ իրեն էլ շատ դուր կգա եւ պետք կգա նրան այս բաղադրատոմսը, որովհետեւ ինքն է շատ սփախված է եւ երբեմն պետք է լինում հնարամտություն օգտագործել, որ շատ արագ ունենալ շատ համեղ ճաշատեսակ։ Սոխը։ Կարող եք իդեպ մանրացնել, բայց ավելի ճիշտ կլինի, եթե հարեք, հատկապես եթե ունեք ձեռքի բլենդեր, իմ բլենդերը ինձ միշտ է օգնության տալիս։ Հիմա թթվասեր կավելացնեմ, որ ավելի լավ հարվի։ Ես իմ ամբողջ տեխնիկան կարծեմ բերել զիգզագի վաճառասրահներից, որովհետև երկար երաշխիքի մեջ է լինում միշտ եւ հրաշալի աշխատում է տեխնիկական սպասարկման կենտրոնը, ցանկացած հարց եւ քով օգին կանգնած է։ Ծածկում ենք եւ դնում ենք մարմանը գրակի վրա։ Ու մոռանում ենք այս ճաշատեսակի մասին, բացում ենք մեկ էլ երկու պատրաստ է լինում։ Իդեպ կարող եք մատուցել ցանկացած խավարտով, բրնձով, ոսպով, հնդկաձավարով։ Ես մատուցել եմ հաճարով, որովհետև ունեմ հենց Հայաստանում աճեցրած օրգանական հաճար։ Դու չես դադարում ինձ զարմացնել։ Ես չեմ դադարում։ Դադարում, լավն է։ Հեռախոսը դրեցինք մի կողմ։ Հերախոսում ես ասպահին պետք չի, գույները մենք փորձելու ենք թարխունով եփված հավ հայկական հաճարով փլավի հետ։ Այստեղ թարխունը տեսա, ամբողջը թարխունի մեջ է եփված։ Ոսկե հատ սպիտակինով ենք իհարկե վայելելու մեր երկրորդ ուտեստը։ Ասենք ես ինչ հարցազրույց եմ եկել, ես չեմ եկել հարցազրույցի, ես եկել եմ վայրում եմ ինչ ժամանակը։ Դու եկել ես զրույցի, ոչ թե հարցազրույց։ Իրականում ինձ շատ-շատ հետաքրքիր է հայկական շոու բիզնեսի աժմիական վիճակը։ Առհասարակ կա հայկական շոու բիզնես։ Ես կարծում եմ այնքան էլ են մարդը չեմ, որին կարելի էր այս հարցը հղել, որովհետև
Linelov, haikakan aispes asat show business-um, yes misht yeghel em shat aispes aranznatsats. Im arvesti mej, im ashkharum yev aylen yev aylen. Շփումներս այդքան էլ ինտենսիվ ու շատ չեն հիմա հայկական շոու բիզնեսի ներկայացուցիչների հետ, կյանքի բերումով ավելի հոգսաշատ եւ այլն, ժամանակի քիչ լինելու պատճառով, նույնիսկ ընկերներիս հետ շոու բիզնեսյան չեմ հասցնում այդքան շատ շփվել, եթե ունենք ընդհանուր ինչ-որ միջոցառում, այսպես թե այնպես հանդիպում ենք. Բայց առաջներում շատ շատ էինք հանդիպում գրեթե ամեն օր։ Եթե ուզում հարցնեմ, մի ժամանակ թվում էր, որ իսկապես կա այդ ընկերությունը, հիմա ոնց որ ավելի շատ Instagram-ի կոլաբներ անելու, իրար բնական է թագեր անելու համար լինի այդ հանդիպումները։ Մի քիչ ցուցադրական բնույթ է ամեն ինչ։ Ինչու՞ չեք շփվում հայկական շոու բիզնեսի վառ ներկայացուցիչներով, որ էիք մի ժամանակ։ Որովհետև արդեն մարդիկ զբաղված են ամեն մեկն իր կյանքով, կազմել են հիմնականում իմ ընկերների մասին, եթե խոսեմ, իրենց ընտանիքները, այսինքն էլ են ազատ ժամանակը պարզապես չկա, եւ ես ինքս էլ նման իրավիճակում եմ եւ երբեք ինձ իրավունք չեմ վերապահի իրենց ասել, գիտես ինչ, այ օրինակ դու ինձ մոռացել ես, դու ինձ էլ մենք ընկերներ չենք եւ այլն, մենք միևնույնն է ընկերներ ենք, որտեւ մեր հոգեվիճակը իրար հանդեպ չի փոխվել, ուղղակի փոխվել են իրավիճակներն են, առհասարակ չես նկատում, Հերմինե, կյանքը շատ է փոխվում։ Իսկ հայկական շոու բիզնեսում ինքը հոգու ընկեր, որ եղել է, կա ու կմնա, ով է եղել։ Իմ հոգու ընկերը, այսպես ասեմ, ես այն մարդկանցից եմ, քանի որ ես շատ ընկերասեր եւ շփվող մարդ եմ, եւ միշտ ինձ համար թանկ մարդկանց միշտ իմ կողքին եմ պահում, աշխատում եմ ամեն դեպքում երբեք չմոռանալ եւ չուրանալ, միշտ շնորհակալ լինել։ Իմ հոգու ընկերները շոու բիզնեսում միշտ եղել են անփոփոխ մարդիկ՝ Ավետ Բարսեղյան, Արսեն Գրիգորյան, Շուշան Պետրոսյան, Արսեն Սաֆարյան։ Բայց Շուշան Պետրոսյանի հետ կարծես քաղաքական թեմայով ընթարում ունեցաք, չէիք շփվում։ Պաստորեն, քեզ էլ է հասել այդ խոսակցությունը, քեզ էլ է հասել։ Եղավ մի պահ իմ ու Շուշանի միջև, երբ որ մենք ինչ-որ մի հարցի շուրջ տարբեր կարծիքներ ունենք, շատ ցիվիլ է այդ ամենը եղել ամեն դեպքում, որտեղ ոչ մի վիճաբանություն, որ մենք նստենք երկուսս վիճենք, իրար վիրավորենք, նմանատիպ բաներ չեն եղել, շատ ամեն ինչ եղել է զուսպ եւ շատ հոգատար, թե իմ կողմից, թե իր։ Ինչ որ մի ժամանակահատված չենք շփվել, որովհետեւ եւ Շուշանը, եւ ես պետք է ինքներս մեր մեջ հասկանայինք, ինչ է կատարվել, իրավիճակն ընդունենք այնպես, ինչպեսին կա, եւ պարզապես անցնենք առաջ։ Բայց ես գիտեմ, որ նաեւ սկսվել է հաջորդ էտապը, երբ որ դուք սկսել եք կրկին շփվել, եւ սրա մասին դեռ շատ քչերը գիտեն, եւ դու ոչ միտեղ չես խոսել սրա մասին։ Այդպես, այո, չեմ ծավալվել այդ թեմայով, որովհետեւ դա այն թեման չէ, որի շուրջ կարելի է ծավալվել, դա շատ անձնական է, սակայն հիմա այ քո հաղորդման շրջանակներում, որտեղ ինձ իսկապես շատ հանգիստ եմ զգում, եւ ես ինձ չեմ զգում այնպես, ինչպես որ ասենք հյուր եմ եւ եկել եմ հարցազրույցի, եկել եմ ընկերուհուս մոտ, մենք զրուցում ենք եւ համեղ բաներ ենք ուտում, այդ միտքը արդեն 1 տարի է ինձ տանջում էր։ Հասմիկ, դու պիտի Շուշանի հետ խոսես։ Հասմիկ, դու պիտի Շուշանի հետ խոսես, որովհետև բոլորն էլ գիտեն, որ մենք շատ լավ ընկերություն ենք ունեցել տարիների։ Դա արդեն ընկերություն չէր, դա արդեն հարտանելի ընտանիքներ էինք, դա արդեն ընտանիք վիճակ էր, ինչպես ասում են, եւ անընդհատ այդ միտքը ինչու էր գալիս, որտեւ իմ հոգին ինձ տանջում էր, որտեւ ես շնորհակալ մարդ եմ, ես ընկերություն սիրող եւ գնահատող մարդ եմ, եւ երբեք չէի ուրանա այդ տարիները, այդ միտքը սկսեց իմ սիրտը, հոգին, այն էմոցիոնալ դաշտս միացավ, եւ աստված ինձ օգնեց դրանում, որտեւ ես մի օր պատահական երբ հենց այդ մասին էի մտածում Շուշանի քույրիկին տեսա սրճարանում, ասեցի Մարիամ, ինձ կօգնես այդ հարցում, ես ուզում եմ Շուշանին հյուր գնալ, հենց այսպես առանց ինչ որ մանրամասնելու, ասեցի իհարկե կօգնեմ, եւ հետո իմացա, որ Մարիամը շատ էր ուրախացել իմ հետ։ Պատմի այդ առաջի հանդիպման մասին։ Շատ հանգիստ, շատ դրական, ես Շուշանի համար գնեցի իր սիրած ծաղիկները, Շուշանը շատ է սիրում մեծ սպիտակ կակաչներ, եւ ես այդ պահին էլ հենց հիշեցի, որ ինքը սիրում է կակաչներ, գնեցի եւ գնացի եւ Մարիամին խնդրել եմ, որ առաջին հանդիպմանը մեզ հետ գա, որտեղ մենք 5 տարի եւ ավել չենք շփվել իրար հետ,
եւ պատահական էլ այդքան չենք էլ հանդիպել։ Միգուցե եթե պատահական հանդիպենք, դա ինքս ինքյան ստացվեր, բայց կարևորը որ այնքան հանգիստ էր ամեն ինչ, շատ ադեկվատ, մենք նույնիսկ չենք էլ խոսել եղածի մասին, սրճել ենք, հա հի հի ծաղել ենք, հիշել ենք մեր լավ տարիները դրական, եւ ես այնքան ուրախ եմ, որ ես դա արեցի, որովհետեւ ես հիմա հասկանում եմ, որ ես դա պետք է դա անեի, որտեւ փոքր ես էի։ Ես անկախ արժեքային համակարգի փոփոխումից մեր կյանքում, ես միևնույն է կարծում եմ, որ եթե դու փոքր ես, դու ավելի շատ պիտի հարգանք ունենաս մեծի հանդեպ եւ ինչ որ հարցերում առաջինը քայլանես։ Բայց վերականգնվեց այն նույն հարաբերությունները, թե ամեն դեպքում ոնց որ ժեշտ արեցիք եւ ինչ որ մի բան կորավ այդ 5 տարվա ճանապարհին։ Ինչ որ բաներ անցան գնացին այդ 5 տարիների ընթացքում, որտեղ անհնար էր չգնային, հոգեվիճակը միևնույնն է, նույնն էր, սերը կար, հարգանքը կար, գնահատանքը միմյանց, իրար կարեկցելու, այդ օգնելու ցանկությունը միանշանակ կա, եւ ես կարծում եմ դա չի վերան։ Արդ երկրներ, զորամասեր, ամենուրեք, Շուշանի տանը եւ ինչ ծիծաղել, զավեշտները իմ կյանքի հիմնականում այդ տարիներն են եղել։ Շատ լավ, շատ լավ տարիներ էին, Ավետնել կար Բարսեղյան, Տիգրանը Պետրոսյան, Մրոն Արսենը Պետրոսյան։ Եթե չեմ սխալվում, Միացյալ Նահանգներում։ Լավ, ճաշենք, հետո որ ստեղծագործել ենք։ Շատ համեղ է, իդեպ պիտի ասեմ, ես պարզապես չեմ ասում, որպեսի Հաճոյան ամ Հերմինեին, իսկապես համերի համադրությունը գերազանց է։ Բա որ գինով փորձես։ Լավ, հիմա մի հատ գինի խմեմ, նյարդերս թուլացնեմ քեզ հետ միասին։ Ես միշտ պատրաստ եմ։ Ամռանը իտալական շունչն ու ոգին հանգիստ չի տալիս, Իտալիա է ոսում։ Ես կհաղթեմ թե կիտրոնը, ուշակիք։ Ահա, վերջացրեցին կիտրոնները կտրատեցինք, հիմա պետք է քամենք, որ ունենանք մաքուր հյութ։ Եվ արդեն լցնում ենք կիտրոնի կեղևը։ Վերջ, մնում է արդեն տեղավորեմ սառցարանում եւ սպասեմ մոտ 3 մոշան։ Հրեշտակը եկա։ Դե ես մտածեցի, որ մեր նման կանա, արժանի են համեղ քաղցրավենիքի։ Միանշանակ ասես, հատկապես երբ որ պետք է այդ քաղցրավենիքը վայելենք դեսերտի հետ շատ լավ համադրվող կիսաչոր գինով, թեթև քաղցրություն ունի, բայց ես կարծում եմ, որ ցիտրուսը շատ ցիտրուսի հետ քաղցրը շատ ճիշտ համալի։ Շատ քաղցր չէ։ Թահարի։ Իրականում սպիտակ գինիները շատ օթահարելու կարիք չունեն։ Այո, դա թեթև են։ Այդ դրա համար ինձ կարմիր գինը ձերծես դուր չի գալիս, սպիտակն է դուր գալիս։ Նորից կարող ես շնչել, արդեն տեսնեն ինչպես է բույրը բացվել։ Բացվել է, չէ՞։ Բացվել է։ Համեղ քաղցրավենիքի շուրջ յուրահատուկ զրույց եմ ապրում։ Ինչ հետաքրքիր օր եմ ես անցկացնում քեզ հետ։ Ասեմ, որ իտալական այս քաղցրավենիքի մեջ դու կհանդիպես Հայաստանի սարերից հավաքած չոր նանա։ Հասկանալի է։ Համեմել եմ վրայի շերտը նանայով եւ պիտի որ շատ ճիշտ համադրվի։ Իսկ միջուկն ինչ է կիտրոնի մեջ։ Միջուկը կիտրոն է ամբողջովին, սերուցքի։ Ես ամեն օր սասուրջի հետ կցանկանայի։ Ամեն աստծո օր։ Ուրա, լավ ստացվել։ Ես ամեն անգամ վախ ունեմ։ Ինձ հաճախ հարցնում են, քանի անգամ է սարքում ինչեւ հյուրերի գալը, բայց իրականում շատ ժամանակ ուղակի առաջին անգամն եմ պատրաստում, սա այդ դեպքերից մեկն է։ Հասմիկ, կարոտել ես։ Ինչը։ Երկելը, շատ երկելը, անդադար տեսահոլովակները, լավ որակի երկերը։ Այն ինտենսիվ։ Այո, ստեղծագործական։ Այն ինչը, որ դու իրոք կարող ես եւ պատրաստ ես եւ ունես այդ կենսագրությունը, որը հիմա նայում ենք, ես զարմանում եմ, որտեղ այդքան բան ունենալով, այդպիսի կենսագրություն ունենալով, ես փնտրում եմ նոր բան քեզանից ու գրեթե չեմ գտնում։ Ինչու՞։ Շատ ճիշտ բան ասացիր, ինձ ինչ-որ մի նոր բան է պետք, նոր շունչ է պետք։ Այդ շունչը կա, վստահ եղիր դրանում։ Գիտես, այնքան դժվար է, երբ որ դու քո մեջ զգում ես պոտենցիալ,
Zgume să vorbă, tari nerov pe selen cât potențial. Ասենք թե դաթարից հետո, 7 տարի դաթարից հետո, ընտանիք կազմելուց հետո, բավականին պասիվ ժամանակահատվածից հետո դու զգում ես ինչքան նյութակո մեջ հավաքվել, ինչքան մեղեդիներ են պտտվում քո մտքում ու ինչքան դու արդեն գիտես ինչպես պիտի այդ ամենին կյանք տաս, բայց դրա ժամանակը չունես դեռ. Ես շատ ուրախ եմ, չեմ դժգոհում, ես ուրախ եմ, որ ես արդեն ունեմ բենդ և արդեն մոտ 3 տարի է, բենդով, համերգներով հանդես եմ գալիս, ամիսը մեկ, երկու ամիսը մեկ և այլն և այլն, դա ինձ շատ մեծ ուժ է տալիս և էներգիա, բայց այն ինչերը, որ իմ մտքում է, բայց դու հասկանում ես, չէ, որ պահանջված չես հիմա, մի բան ասեմ զարմանաս, չեմ հասկանում. Okay. Մեծամիտ տեսանկյունից մի նայ, հոգեվիճակի տեսանկյունից. Հասկացա, հասկացա ինչ ես ասում։ Էսպես ասեմ։ Հարսանիքներ են լինում, այսօր ինչով են չափում, հա? Չափանիշները։ Համերգներ են լինում, դու չկաս։ Միջոցառումներ են լինում, դու չկաս։ Ուր ես։ Իմ աշխարհում, ինչպես միշտ։ Չէ, բայց կամ դու փակում ես երկի աշխարհը, մենք հասկանում ենք, որ չունենք այս երկչուհուն։ Կամ այսպես ես մի հատ, երկու հատ, ինչ-որ մի կլուբում, կամ ինչ-որ մի բան։ Չունենք այս երկչուհուն, այդ հասկացողությունը դեռ իմ մոտ չկա։ Այսինքն այն զգացողությունը, որ ես չկամ, չկա դեռ։ Ի ուրախություն ինձ, որ ես ասեմ, չէ՞ պահանջված լինես։ Նորից, կրկին, էլի։ Մի բան ասեմ, փառք տիրոջ այնքան բան եմ արել անցյալում, որ այդ անցյալը նաև ունի իներցիա։ Դե չէ, ներողություն, ինչի չէ, ունի իներցիա, հետք թող, հետք կա, բայց ինչպես ռուսները ասում են, դապարի դավրեմին, ինչ-որ մի կարճ ժամանակ. Այդ դապարի դավրեմին դեռ չի եկել իմ կյանքում, իմ գիտակցության մեջ, ասեմ ինչու, հիմա մեր կյանքը տեղափոխվել է այստեղ, ինչքան էլ որ ցավալի է շատ շատերիս համար, կամ չենք ընդունում, չենք հասկանում ինչպես դա ստացվեց, բայց դա ստացվեց։ Չէ, հասմիկ, արի անկեղծ լինենք։ Լինենք անկեղծ։ Չկա այս պահին, չկան այն ստեղծագործությունները, որ եթե դու նույնիսկ Instagram-ով երգես, կթռնի, ու բոլորը կսկսեն երգել։ Նորից մեքենաներից քո երգերը կլսեն։ Հիթային տեսանկյունից։ Նորից մարդիկ կսիրահարվեն քո երգերի ներքո, ամուսնության առաջ, նման բազմաթիվ պատմություններ են եղել։ Համամիտ եմ, չկա։ Դու ստեղծագործող մարդ, ու եթե լիներ մի երգչուհի, որը ուրիշի երգերն է միշտ երգել եւ սпасել է ով իր համար երգ կգրի, կհասկանա այդ դու ստեղծագործող էություն, մարդ, ով ուրիշների համար էլ կարող է ստեղծագործել։ Ստեղծագործող էության, շատ ճիշտ ասեցիր, voice recorder-ում, որը էլի էստեղ է տեղափոխվել։ Ահա։ Մոտ 30 նոր մեղեդիներ կան։ Դիր։ Լինեմ։ Դիր լսեմ։ Ոչ բերքեր, ինչ եմ նվագել, ինչ եմ երգել։ Կան, այնա, կարող ես ինքդ։ Բայց ինչի մեզ չի հասնում։ Ժամանակ չկա։ Դիր Instagram-ում, դիր Facebook-ում։ Այդպես տկլոր չեմ ուզում, մերք չեմ ուզում։ Ուզում եմ գործիքավորվի։ Դե հա, բարձ, ուզում եմ։ Այս իմ սիրած հասմիկն է։ Լուրջ։ Այդ քո սիրած հասմիկից 30 հատ կան։ Այն ժամանակ, որ մենք մեղեդին ծնվում էր, երկը ծնվում էր, հրաշալի էր։ Անմիջապես մենք գործի էինք անցնում, գործիքավորում ենք, տեսահոլովակն ենք նկարահանում, համերգների էինք ներկայացնում այդ երգերը, այդ ստեղծագործությունները եւ դու միշտ թարմ էիր եւ նոր, որտեղ ընթացքի մեջ էիր դու անընդհատ։ Այստեղ մի ուրիշ հարց կա։ Օրինակ ինձ ասում են այսօր իմ երկրպագուները, ասում են Հասմիկ, ինչու չունես նոր տեսահոլովակ։ Ես այն ժամանակ չէի մտածի, արդյոք նկարահանեմ այդ տեսահոլովակը, թե ոչ։ Ինչ կտա ինձ այդ տեսահոլովակը։ Տեսահոլովակները սկսել են շատ կարճ ապրել։ Ստեղծագործ մարդը։ Ինչ կտա ինձ տեսահոլովակը, դա նման է նրան, որ ասես, ինչ կտա ինձ, եթե ես նոր երկ ունենամ։ Այդ տեսահոլովակը կտա տարածում, ճանաչում, կրկին, նոր սերնդի մոտ, որովհետև նոր սերունդը ձեզ չի ճանաչում։ Այսինքն դու հակված ես մտածելու այն մասին, որ մենք պետք է նույն շնչով շարունակենք հիմա։ Նոր շնչով շարունակենք, նոր շնչով սկսենք հիմա։ Նոր շնչով սկսեք հիմա, կրկին, նորից։
Ես ուզում եմ մեր երիտասարդ սերունդը լսի։ Քո նման քանի հոգի կա։ Մենք այն օրը Զարուհի Բաբայանի հետ էինք զրույցի, կրկին իմ մոտ էր իմ տանն էր հյուր։ Ես նրանից էլ եմ ակնկալում այն որակյալ երգերը, որ նա ունեցել է, ջազ երգող Զարային։ Ես ուզում եմ կրկին, ես Տիգրան Պետրոսյանին եմ կարոտել։ Շատ, ես էլ։ Ես կարոտել եմ Տիգրան Պետրոսյանի չքնաղ ստեղծագործությունները, բալադները, ձայնը, բալադները։ Ես կարոտել եմ Արսեն Գրիգորյանի ստեղծագործություններին, Անդրեյի ստեղծագործությունները։ Բոլորն են կած են կոմերցիայի հետևից։ Լավ, ի՞նչ եք երգում, եթե կոմերցիա։ Ինչպես ես գումար աշխատում։ Ես գումար չեմ աշխատում։ Չէ՞ որ ասում են, իրական արվեստի մարդը պետք է ոչ թե համակերպի եւ իջնի ներքև, այլ վարձածնի վերև եւ թելադրի ճաշակ։ Մեր գլոբալ խնդիրը մեր օրերում ճաշակ թելադրելն է դարձել։ Այն ժամանակ թելադրվում էր։ Կա։ Ունեք այդ նոր ռիթմերի, նոր կա։ Վստահեցնում եմ քեզ, կա։ Ուղղակի իմ սերնդակիցները, իմ սերնդի ներկայացուցիչները, երգիչ երգչուհիները այսպես են սկսել մտածել։ Բարդույթ է առաջացել, որ լավ, որ անեմ։ Ինչ ռեզոնանս կտա դա, ինչ ազդեցություն կունենա, արդյոք այն նույն ազդեցությունը կլինի, որը որ տարիներ առաջ էր։ Մտավախություն կա, որ նոր սերունդը դա չի ընդունի, չի ընկալի եւ չի հասկանա այնպես, ինչպես որ մեր ժամանակներում էր։ Դա է խնդիրը։ Բայց երևի թե պետք է այդ բարդույթը հաղթահարել եւ նույն տեմպերով, բայց նոր շնչով հանդես գալ։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, որ մեր շոու բիզնեսը համախմբվի, որովհետեւ ես հասկանում եմ, որ նաեւ չկային համախմբումը, որ կար տարիներ, կար տարիներ առաջ։ Չկա։ Չկա ստեղծագործելու, նախ ստեղծագործական մթնոլորտ ընդհանրապես չկա երկրում, ինչքան ես հասկանում եմ։ Ինչպես Զարուհի Բաբայանն ասաց, բոլորը միացյալ նահանգներում են։ Այո, շատ զգալի մի մաս արվեստի երգիչ երգչուհիներից լքեցին հայրենիքը եւ մեկնեցին ԱՄՆ։ Ամեն մեկը իր պատճառով եւ ոչ ոքս իրավունք չունեք քննադատելու կամ ինչ-որ բան ասելու։ Բայց այստեղ էլ մնաց օթում կախված մի հարց. արդյոք այս ամենը պետք է արդեն, դրա համար էլ չենք անում։ Հիմա արդյոք այս ամենը պետք է։ Ինձ համար պետք է, իմ լսարանի համար պետք է։ Ես կարծում եմ, որ մենք միշտ պետք է ընտրենք կյանքը, ապրելը։ Երբ սպասենք քեզանից հաջորդ համերգը կամ նոր ստեղծագործությունը։ Սեպտեմբերին նոր համերգ, հաջորդ համերգը, մենահամերգը կենթանի նվագացությամբ, լայվ բենդով, նոր երգերով, քավերներով եւ այլն եւ այլն։ Եվ իհարկե նոր տեսահոլովակը այսպես օթում կախված է։ Սպասում եմ հաճույք։ Շնորհակալ եմ։ Առաջին ստուդիայում ինչքան էներգիա կար մեջը։ Ինչքան թարմ էր, ինչքան լավ էր, ինչքան էներգիա։ Ինքը քեզ տրամադրում է դրան։ Music producing չկա երկրում նաև, այ որ լինի, այ որ լավ պրոդյուսեր լինի, ասենք այս պոդքասթում այդ ձեր կոմպանիայից ինչ զիլ բաներ կարահանի։ Հա, մի քանի հոգու վրա, որտեղ գիտենք, որ բոլորն են ինչ-որ այդպես այսպես ստացած։ Դե ինչպես միշտ Հասմիկ Կարապետյանը հիացրեց իր զգացմունքայնությամբ, ես վստահ եմ, որ զրույցը հենց այսպես էլ ընթանալու է։ Գրեք ձեր կարծիքը մեր հանդիպման մասին, ինչպես նաև գրեք, թե նրա երգերից ո՞րն եք հատկապես շատ սիրում։ Մի մոռացեք միանալ YouTube-ին պաշտոնական ալիքին, ինչպես նաև հետևել ինձ Facebook-ին, TikTok-ին եւ Instagram-ին։ Անպայման թողեք մեկնաբանություններ, ես դրանք բոլորը հատ առ հատ ընթերցում եմ։ Երբեմն պատասխանեմ։